բարևձ սիրելի հայրենակիցներ, եթերում Արեմության Հայաստան ալուրերի հերթական թողարկումն ասորվա ծրագիրն է, օրվա թեման Գրիգոր Ամիրզայանին հետ, երկրաշարժ Արեմության Հայաստան, ցեղասպանության հուշարձանը Քյոլնան հերացվալչի, ջավախ կալուրեր, հայ գիտնականներն Ալցգեյմերի հիվանդությանը նպաստող ագրեգատների գոյացումը վանող ձևեր են ճարալ, Արյունը հայկական ծագում ունեցող հետական աստված։ Արեմության Հայաստան ազգային ժողովին երրորդ գումարման պատգամավոր Գրիգոր Ամիրզայանը իր միկրոբլոգումը հայտնելավ էր Անկարա 2020 թվականի Զանգեզուր Ամիջանցքի նախագիծների հույսոն է։ Իրան խոսքավը Զանգեզուր Ամիջանցքին ադրբեջանական հատվածը վեր է սկսում Բաքվից մինչև Գորադիս բրցնելի Իրայա։ Ամիրզայանը հավելալավ էր Զանգեզուր Ամիջանցքի շնորհիվ Անկարան ուղիղ ելք ունենալու բիդաթուրքական աշխարհի երկրն է։ Գրիգոր Ամիրզայանի վերլուծությունը թեմայի վերաբերյալ կարիք տեսնակ Western Armenia TV-ն YouTube-յան էջումը։ Արևմտյան Հայաստանը Մալացին ռայոնում 4 մագնիտուդ ըժգնությամբ երկրաշարժ է իրել։ Սրա մասին հայտնում է աղետների կառավարման վարչությունը։ Համաձայն X սոցիալական ցանցում գերտեսչության հաղորդագրության ցնցումներին գրանցված ժամը 15:10-ին Բատալգազիի շրջանում երկրաշարժի նախբերը իրել է 8.76 կիլոմետր խորության իրան։ Հիշեցնենք, վեր հունվարի 1-ին Արևմտյան Հայաստանը Արևելքի Մամիկի քաղաքում 4.2 մագնիտուդ ըժգնությամբ երկրաշարժ է գրանցված։ Վերին աղբյուրը իրել է 8.7 կիլոմետր խորության իրան։ Լրատվամիջոցներում էս վերջերս տեղեկություն այլ տարածված, թա Գերմանիայի Քյոլն քաղաքումը ապամոնտաժ վալա հայերի դեմ իրականացված ցեղասպանության հուշարձանը։ Նշվալավեր հուշարձանը հերացրալա Քյոլնի քաղաքապետարանը թուրք ազգայնականների ճնշմամբ։ Լրատվամիջոցներն որպես տեղեկության սկզբն աղբյուր նշալ են գերմանական Welt լրատվական գործակալության հրապարակումը, բայց կիրված այլ վեճ թա հուշարձանը ապամոնտաժ վալա այլ ապագայում հերացնելու են Քյոլնի քաղաքապետի վերջնական որոշման մասին։ Հայերի դեմ իրականացված ցեղասպանության նվիրված այս ցավը բոլորինս է հուշարձան Քյոլն 2018-ին ապրիլի 15-ին հիշել ցեղասպանություն նախաձեռնությունն ավանդնել։ Հուշարձանը քաղաքի կենտրոնում ընկղնացրել Կայսր Վիլհեմ II-ին արձանին կողքին։ Վիլհեմն էլ է մեղադրվում ցեղասպանությունների իրագործման մեջին։ Հուշարձանի ապամոնտաժված լինելու լուրը լարագողների ներդրումը հերքալա հիշել ցեղասպանություն նախաձեռնության անդամ Իլիաս Հացպանյանը նշել ավ էր հուշարձանը առնվազն մինչև 2024 թվականի գարունքը յուրան տեղումն ամնան։ Արդեն մի տարի է հուշարձանը յուրան տեղումն է։ Քաղաքապետարանը հուշարձանը նախկինում հերացրալա 2 հետ 2018-ին ինգել 2022-ին։ Ներկայում ապամոնտաժման լուսանկարներ վերտարածումը տային վխտերքին արածնա հայտնալա Հացպանյանը։ Տակ շտո տեղեկությունը թաքյոլում ապամոնտաժվալա հայերի դեմ իրականացված ցեղասպանության նվիրված հուշարձանը կեղծա, իսկ տարածված լուսանկարները քյոհնայ են։ Հունվարի 6-ին Սուրբ Խաչի եկեղեցումը ջավախքը հայ առաքելական եկեղեցուն հավատացյալներն նշան են քրիստոնեական գլխավոր տոներան մինը՝ Հիսուս Քրիստոսի ծնունդն ու մկրտությունը։ Տոնական պատարագը մատուցվալա Սուրբ Խաչի եկեղեցու հոգևոր առաջնորդ Տեր Նարեկ Քահանայ կողմից։ Պատարագից հետո Տեր Նարեկ Տիգրանյանը կատարալա ջրի օրհնության կարգ։ Ջրին ավելացնում են Սուրբ Միրոն ու ջրի օրհնումը աղոթքով։ Արևելյան Հայաստանը գիտությունների ազգային ակադեմիան տեղեկացնում ավեր Հրաչյա Բունյատյանի անվան կեսաքիմիայի ինստիտուտում հետազոտվալա Հայաստանը Հանրապետության օրգանական ու դեղագործական քիմիայի գիտատեխնոլոգիական կենտրոնում սինթեզված երկու թեզա միացությունն է։ Հունցը տեղեկացնում է Արևելյան Հայաստանը գիտության հանրայնացման ու հասարակության հետ կապերի բաժինը այդ միացությունն ընկճում են Ալցգեյմերի հիվանդության զարգացման նպաստող ացետիլխոլինեսթերազ ու բուտիլխոլինեսթերազ ֆերմենտների ակտիվությունն են։ Հրաչյա Բունյատյանի անվան կենսաքիմիայի ինստիտուտի տնօրեն Ալվարդ Անտոնյանը հայտարարության մեջ նշալ ավեր միացությունների հետագա նախակլինիկական հետազոտությունների իրականացումը հնարավորություն է տալու տրանսհիման վրա ստեղծել Ալցգեյմերի հիվանդության կանխարգելման ու բուժման թեզադեղամիջոցն է։ Արունան խեթական ծովային աստվածայելալ հյուր անուն նույնականա խեթական ծով բարին նհետ։ Հայտնի չի ծովը աստվածության անուն ավակոչված հակարակը։ Սրա առղծվածը զուգակցվում է հայերեն արուն առուն բարին նհետ, վերը նշանակում է արուն։ People offer come hot վածահարապարակալ շտեղ քննումա մի տեսություն վերը փորձմակապ է հայերեն արուն բարը խեթերեն ծով բարին նհետ ու նմանատիպ անունով աստվածության նհետ։ Արունա տերմինը խեթերենում նշանակում է ծով, բայց լեզվաբանները ենթադրում են վերտա փոխառությունա հեթերենան, հաշվի առնելով հնդ եվրոպական ստուգաբանության հավանականությունը։ Մյուս կողմից ոմանք ենթադրում են հուրիական ծագում, հատկապես վեր արունայի պաշտամունքը ամրոցայելալ Արեմտյան Հայաստանը հարավարևելյան մասումը։ Արունայի գոյության մասին հիմնական տեղեկությունը կարելի է քաղած հուրիական տեքստերա, մասնավորապես ծովի երկից վերը հայտնաբերվալա խեթերի մայրաքաղաք Հատուշա, վերը նկարագրում է Յուրան ճակատամարտը Փոթորիկի Աստո Թեշուբինի հետ։ Արյունը հայկական ծագում ունեցող խեթական աստվածի մասին կարի կարթիք Western Armenia TV-ին կայքումը։ Սիրելի հայրենակիցներ, սորվա հետի այսքան ենք նախատեսալ, շնորհակալություն ուշադրության հետի, բնդկացիք։